Ավելի շեղում լինի, ծրագիրը գուցե արդեն հարցականի տակ դրվում։ Այո, ես նորից եմ ասում, եւ ասեցի նիստի ժամանակ, որ WYG ընկերությունը, որի մասնագետին մենք հրավիրել էինք, եկավ ասեցինք, արդյոք մտածում եք չափումներ պետք են, թե ոչ, իրենք ասեցին, այո, մտածում ենք, որ պետք է, սա արդեն, եւ չափումները անում են իրենք իրենց հաշվին, սա շատ կարեւոր է, ոչ մի ընկերություն երբեք չի համաձայնի իր հաշվին ինչ որ մի բան անել, այնել եվրոպական ընկերություն, եթե, այո, իհարկե, նորից եմ ասում, քանի որ նույն հարցերն են քննարկում, ես նորից ստիպված ասում եմ, հարց եմ տալիս ոչ նույնը, ձեր ավականու անդամները, երբ ընդդիմադիրները ելույթ են ունենում, լույս դաշնա խմբակցությունից, անկախ նրանից ինչին է վերաբերում, դա ելույթը, ռեփլիկներով են հանդես գալիս տեղից, քմծի ծավ են տալիս, մեջբերումներ են անում, որովհետեւ հա բնորոշումներ, այսպիսի գործ, յուրաքանչյուր այդպիսի դրսևորում, յուրաքանչյուր այդպիսի դրսևորում ես դատապարտում եմ, լինի մեր ֆրակցիայից, ամյուս լույս ֆրակցիայից, լինի բարքով, միշտ հավիրում եմ կարգի, ես եթե նկատել եք, միշտ ասում խնդրում եմ լրություն, կարգի հավիրեք, խնդրում եմ այդպիսի բաներ միարեք, եւ բոլորին, ավելի եթե մերոնք է, ով ուզում է ասի, ես միշտ ասում եմ դրա մասին, միշտ։